Եթե նախագահ Սերժ Սարգսյանը մինչև մարտի 15-ը չկատարի հայազգային կոնգրեսի կողմից ներկայացված պահանջները, ինչ է անելու կոնգրեսը այդ դեպքում, պատասխանելով Ազատություն ռադիոկանի այս հարցին, կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը այսօր հետևյալ պատասխանը տվեց. Մի բան կարող եմ միայն ասել, որ այդ օրը մենք կունենանք եւ ասելիք, եւ անելիք։ Արդյոք սա նշանակում է, որ պահանջների չկատարման դեպքում կոնգրեսը կարող է սկսել ամենօրյա հանրահավաքների շարք, որն ուղղված է լինելու իշխանությունների փոփոխության, իշխանություններին պարտադրել հեռանալ։ Եկեք ժամանակից առաջ չընկնենք։ Այնուամենայնիվ, ես կարծում եմ, որ իշխանությունները շանս ունեն լուրջ քաղաքական գործընթացի մեջ ընդգրկվելու, պահանջները կատարելու և երկրում այնպիսի մտորդ ստեղծելու, որը արագ բերի ժողովրդի ցանկությունների իրականացմանը։ Հիշեցնենք, երեք հայազգային կոնգրեսի ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանին 13 պահանջ ներկայացրեց, այդ թվում նաև պաշտոններից ազատել վարչապետ Տիգրան Սարգսյանին, գլխավոր դատախազին ոստիկանապետին և մի շարք այլ պաշտոնյաներին։ Տեր-Պետրոսյանը նշեց, որ ներկայացված պահանջները կատարելուց հետո կոնգրեսը երկխոսություն կսկսի իշխանությունների հետ, օրակարգում ունենալով արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ անցկացնելու միակ հարցը։ Հետևաբար կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանին հարցրեցինք, թե արդյոք իրենք իսկապես հավատում են, որ Սերժ Սարգսյանը կկատարի իրենց պահանջները, ինչը նրան պետք է ստիպի անել այդ ամենը, հատկապես որ իշխող հանրապետական կուսակցության մամուլի խոսնակն այսօր արդեն արձագանքել է այդ պահանջներին և ասել, որ չպետք է իրենց հետ ուլտիմատումների լեզվով խոսել։ Ես կարծում եմ, Սերժ Սարգսյանը հասկանում է, ինչքան ծանր է սոցիալական վիճակը երկրում, ինչքան ինչ աստիճանի ջղայնացած է ժողովուրդը, և կարծում եմ ինքն էլ է հասկանում, որ հենց իր շահերից է բխում, ինչ որ քայլեր կատարել իրավիճակը մեղմելու նպատակով։